Փաշինյան քննարկը, շնորհակալություն երևի համար։ Հավանական այդ խոսքերի 90%-ը Նիկոլ Փաշինյանին եւ ԿՊ-ի ազգային ժողովի պատգամավորներին ավելի շատ է վերաբերում, քան թե գլխավոր քաղաքապետին կամ ավականու անդամներին, որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է քերակնկալ դոմպեր, եսին դոմպեր, պատկերացրեք, մյուսն ասում է ականջը կկտրեն, լեզուտ կկտրեն, ընդեղ հերնին ծեծեն, ջարդեն, բան ես կոմենտում, դա շատ շնորհակալություն, որ դուք իրենց զգաստացնում եք, ապրեք, ովքեր ինչքան որ մեղքի բաժին ունեն, թող իրենց վրա վերցնեն, դա մեկ։ Երկրորդը շանտաժի լեզվով, ոնց որ ես հասկացա շանտաժի լեզվով եք խոսում, եթե դուք քվեարկեք, հետագայում մեզանից չնեղենակ, այսինքն մարդիկ այսօր գործեր են հարուցված վրեկը, բան, ինչ որ զգաստացնում եք, տեսնում եք, էլի թե ում վրա է գործեր հարուցված, որ քաղաքական ղեկավարների վրա է գործեր հարուցված, եւ դրանից հետո է ում եք նախապատրաստում, այդ են հասկացանք, շնորհակալություն։ Ինչ մնում է 6 միլիոն դրամի հետ կապված, ես բարձրաձայնեցի, որ 6 միլիոնը մի քանի գործերի մասին է խոսքը, մի քանի գործերի, դա 6 միլիոնը, ուրեմն դա սկզբնական ֆիքսած է, ես արդեն ասեցի պտտվել, մյուս եւ այդտեղ նորից հասնակ գործեր կան, որոնք դա պիտի ներկայացնենք, մրցույթ պիտի հայտարարենք, ինչ մնում է կարևորությունը գործերի, 24 գործերը, որոնք ժամկետանց 10 տարին ավելի գործեր են եւ դուք ուղղակի մի ազգանունի համար այդքան գումար եք տանում այստեղից մենք դեն չկանգնանք, որ այո, ճշմարտությունը թող ջրի երես դուրս գա։ Եվ այդպես շատ գործեր ունենք, ես ուղղակի չեմ ուզում իջնել այն մակարդակին, որ եթե ես չեմ այրեք, բռնել տվեք, բոլորին կախեք։ Իսկ ինչ մնում է կառավարությանը կապիտալը, դա ազատ մարդու այսօր խոսքի ազատությունն է, դեմոկրատիա է, ամբողջ ժողովրդական երկրներում ուրեմն այդ գործընթացը իրականացնում են։ Հարկ ասում, որ դուք այսօր այդ սկզբունքն եք որդեգրել, բայց մի բան ցավոք սրտի ասեմ, որ եթե հոգևորականները, եպիսկոպոսներն ու մնացած հոգևորականները բանդարված եք, դուք ազատ խոսքի ջատագովը չեք։ Դուք չեք կարող դրանից խոսել, ուղղակի շինծու եք ամեն ինչը։ Դուք ինձանից տարիքով շատ փոքր եք, ես այն խորհրդային միության ժամանակահատվածում եմ ապրել եւ հիմա։ Ես այդպիսի բան չեմ տեսել։ Եթե ոչ 37 թվականին, որ մեծերն ասում էին։ Հիմա նույնը կատարվում է այսօրվա դրությամբ, Եվ այս ամեն ինչը աշխատավարձերի բարձրացման հետ կապված է, ուրեմն ամեն տարի ձեր ժամանակ դոտացիան ավելացվել է, դե դուք էլ անեիք։ 37 տարի անցել է, Հայաստանի Հանրապետության ոչ մի քաղաք, ուրեմն 30% աշխատավարձ չի բարձրացրել։ Հա, թոշակները 12 դրամ, կամ 536 դրամ ավելացրել եք թոշակները։ Համբարձին չասեք, թե թոշակ չեմ ավելացրել։ Թոշակներն ավելացրել եք 536 դրամով։ 17 կոպեկ, չգիտեմ ինչ բան։ Այսինքն դուք ձեր վրա չվերագրեք, դուք ցանկություններ չունեիք ավելացնելու։ Ես մեկ ուրիշն ասեմ, հաջորդ տարի 25%-ով եք ավելացնելու։ Գումարները դեռ գիտեմ։ Եվ այսքան որ պատահական ես չասեցի, մոտ 1000 գույքահարկի ավելացում։ Մոտ 100 միլիոնի միայն ուրեմն վարձակալության գումարները, որ անդերուտուս մատնված է։ Եվ չաշված։ Քաղաքը հիմա խմբեր է ստեղծված, տեղական տուժքերի վերաբերյալ ամբողջությամբ քաղաքը պտտվում են եւ աղբի, եւ խմիչքի ծխախոտի, եւ մյուսի, եւ նորանոր ուրեմն հարգատուններ են հայտնաբերում եւ ավելացնում են, չաշված են ամեն ինչի, որ ավարտական ակտերը չէին տալիս մարդկանց։ Ուրեմն դատի են տվել 50 միլիոն, որ քաղաքապետարանից գանձեր։ Բացի այդ ամեն ինչից, մարդկանց անհիմն ազատել եք աշխատանքից։ Մեկը 7 միլիոն է հիմա ուզում, մեկի կրպակներն են տալի 25 միլիոն քաղաքապետարանից, մյուսին մոտավորապես 500,000 կամ 1 միլիոն դրամ են ուզում։ Ու ես ասեմ, որ քաղաքապետի ժամանակ, որ այդ անօրինականությունն եղել է, հիմա այդ քաղաքապետերին պետք է մենք դատի տանք, որ այդ գումարները իրենցից կանձեն, ոչ թե քաղաքային բյուջեից։
կողմնակից եք, բարի, բացի այդ ամեն ինչից, ուրեմն ընտրությունների ժամանակ շիբինի համար մարդկանց հատի եք տվել, բայց դուք այնքան շիբին եք օգտագործել, որ քաղաքի կեսը, եթե ձեր օգտագործած հիմա որ ֆիքսացը մենք ունենք, ամբողջ քաղաքի կեսը, եթե շիբինապատենք 15 սանտիմետր բարձրությամբ, այդ ամբողջ քաղաքի կեսը շիբինապատել է ձեր ներկայացրած թվով, որի վրա գործ է հարուցված։ Ձեր ժամանակահատվածում վերջի, ուրեմն մենք դրանք բոլորը հանել ենք։ Շատ բաներ կա անհատական անուն ազգավորների, չենք ասում։ Գիտեք ինչ, որովհետև լավ մարդ են։ Չենք ուզում, իշտեր այդքան ցածրանալ ու այդքան բանալ։ Այնքան բան ունենք, որ չենք խորանում, ուզում ենք ասում ենք, ռեբյատա, давайте жить дружно։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ կա, այդպես պիտի լինի չնայած։ Եթե այդպես լինի, հետո մեկ որ ասում եք, թե քաղաքապետը չի ընդրվել։ Մենք 17,000 ձայն ենք հավաքել։ 47,000-ից դուք տարել եք 17,000, 17,000-ը ձայնը, 30,000-ը ձայնը տվել ընդդիմության։ 30,000, այսինքն դուք պետական ես ամբողջ կառույցներով։ Այսքան ինչ որ արեցիք, որ ամբողջ ժողովուրդը տեսել է։ Հիմա կարող ես մի բան ասենք, ապացուցեք։ Կապացուցենք էլ, բայց դուք ժողովուրդը տեսել է, ինչ կան այդպես գեղեցիկ ներկայացնենք, այն առաջվա բաները անցել է արդեն, որ սևը սպիտակ սարքեիք, հասկանալի է գեղեցիկ համալսարաններից գնայիք, լավ ուսանողներին բերեիք, դարձնեիք, մի հատ կուսակցություն մարտամեկը ստեղծեց, որը չեմ ուզել շատ խոսել, լավ ոչինչ, մենք լավ գիտենք, ճանաչում ենք, մի հատ կինո կա է, անձամբ ճանաչում ենք, Կամոն տեսել եք, ոնց էին ասում կամոին, իրար բանը, դա վերջը անցած, այդ աշխատավարձերի բարձրացումը ձեր վրա չվերագրեք, երույթ համեցեք։ Բարով Ղուկասյան, նախ անդրադառնամ ձեր խոսքի ամենասկզբին, խոսքի ամենասկզբից ասեցիք, որ անկախ այսօրվա քվեարկությունից կամ չքվեարկությունից դուք ինքներդ եք կարող եք հայցով հանեցել։ Ես իհարկե իրավական նորմերը հուսով եմ ճշտված է, բայց ես ուզում եմ այլ կողմից ես հարցնել։ Հիմա մենք ուզում ենք, չէ՞, որ մեր համակարգացիները ու Հայաստանի բնակչությունը հստակ պատկերացում կազմեն, թե ինչի մասին ենք մենք հիմա խոսում։ Ես ունեմ առաջարկություն։ Եկեք անենք հետևյալը, հրավիրենք պարոն Բագրատյանին եւ իր թիմի ներկայացուցիչներին։ Հավաքվենք բոլորովս, թող իրենք նկարահանվի այդ ամեն ինչը, տեսախցիկների ներքո, ներկայացնեն բոլոր հիմնավորումները, բոլոր իրավական նորմերը, մենք այստեղ նստած լսենք, լսեն նաև մեր համակարգացիները եւ Հայաստանի բնակչությունը։